Խոյ կենդանակերպի սեռական համատեղելիություն։ Խոյը կրակի նշան է, եւ նրա մոտ սեռական էներգիան ինտենսիվ, անմիջապես նկատելի եւ անմիջապես գործող է։ Սեքսը նրա համար ոչ միայն ֆիզիկական մտերմություն է, այլ նաև արտահայտություն նրա ինքնության, կրքի եւ անձնական ազատության։ Ընդհանուր բնութագիր։ Կրքոտ եւ էներգիայով լցված։ Խոյը մտնում է հարաբերությունների մեջ ամբողջությամբ, ինչն արտահայտվում է նաև սեռական կյանքում։ Նա արագ է ու անմիջապես ցույց տալիս իր ցանկությունները։ Անկեղծություն եւ բաց հաղորդակցություն։ Խոյը պարզունակ է, եթե ինչ-որ բան նրան դուր է գալիս կամ անհանգստացնում է, նա անմիջապես կարտահայտի։ Նորարարական եւ արկածախնդիր։ Նա սիրում է փորձել նոր բաներ, ինչն ապրումներին եւ սեռական հարաբերություններին ավելացնում է հետաքրքրություն եւ թարմություն։ Խոյ տղամարդու եւ կնոջ առանձնահատկությունները։ Խոյ տղամարդ։ Անհամբեր է, ցանկանում է արագ հասնել գագաթնակետին եւ գնահատում է ֆիզիկական ինքնավստահությունը։ Նա սիրում է ակտիվ եւ նախաձեռնող զուգընկեր, ով պատրաստ է կիսել իր էներգիան ու ակտիվությունը։ Հավատարիմ է այն դեպքում, երբ հարաբերություններն իսկապես հետաքրքիր ու առաջադիմող են։ Խոյ կին։ Տաքարյուն, անկեղծ ու ակտիվ լիբիդո ունի։ Նա հավատարիմ է այն դեպքում, եթե զուգընկերը հարգում է իր անկախությունը եւ թույլ է տալիս առաջնորդել հարաբերություններում որոշակի պահեր։ Նա գնահատում է խաղի, անակնկալների եւ արկածների տարրերը սեռական կյանքում։ Ամենակարևոր սկզբունքները։ Սխեմաների կամ ձանձրալի ռութինի բացակայություն։ Խոյը շատ արագ կորցնում է հետաքրքրություն սովորականության մեջ։ Էմոցիոնալ եւ ֆիզիկական էներգիաների համադրություն։ Նա ցանկանում է ոչ միայն ֆիզիկական, այլ նաև հոգևոր եւ մտավոր կապ, սեռական փորձը ամբողջական դարձնելու համար։ Անկախություն եւ ազատություն։ Խոյը չի հանդուրժում վերահսկողություն կամ չափազանց կպչուն գործընկեր։ Զուգընկերոջ մասնակցություն եւ նախաձեռնություն։ Խոյը ցանկանում է, որ զուգընկերը ոչ միայն արձագանքի, այլև ինիցիատիվ ցուցաբերի սեռական կյանքում։ Խոյ նշանի սեռական համատեղելիությունը հատկապես լավ է մյուս կրակի նշանների հետ, ինչպիսիք են առյուծը եւ աղեղնավորը, քանի որ նրանք կարող են կիսել էներգիան եւ կրքին։ Օդային նշանները, ինչպես երկվորկի, կշեռք եւ ջրհոս, կարող են տրամադրել մտավոր ստիմուլյացիա, բայց կարիք կա ֆիզիկական համադրության վրա աշխատելու։ Խոյն ուզում է, որ սեքսը լինի խաղ, մարտահրավեր եւ էներգիայի արտահայտություն, ուստի նրա համար ամենակարևոր բանն այն է, որ զուգընկերը պատրաստ լինի էներգիկ եւ անկեղծ փորձի։ Խոյ տղամարդ՝ սեռականություն։ Խոյ տղամարդը ֆիզիկական մոտիվացիայի եւ ինտենսիվության կուրտ մարդ է, ում սեռական էներգիան բնական ու անմիջական է։ Նրա մոտ սեռական հարաբերությունը ոչ միայն զգայական պահանջ է, այլ նաև ինքնազբաղմունքի, ազատության եւ առաջնորդության արտահայտություն։ Հիմնական բնութագրերը։ Էներգիայով լի ու արագ։ Խոյ տղամարդը հազվադեպ է սպասում կամ ձգձգում նախախաղը։ Նրա մոտ կարևոր է անմիջական ակտիվությունն ու արդյունքը։ Անկեղծ ու բաց։ Նա պատրաստ է բաց խոսել իր ցանկությունների մասին եւ ակնկալում է նույնը զուգընկերից։ Անկախ ու նախաձեռնող։ Սեքսը նրա համար նաև միջոց է վերահսկողության զգացում ստանալու եւ իր ցանկությունների համաձայն իրավիճակ կառուցելու համար։ Խոյ տղամարդու սեռական նախասիրություններ։ Էմոցիոնալ ու ֆիզիկական ինտենսիվություն։ Նա ուզում է զգալ ուժեղ, անմիջական կապ իր զուգընկերոջ հետ, ինչպես ֆիզիկապես, այնպես էլ հոգեպես։ Նոր փորձերի կարիք։ Խոյ տղամարդը ձանձրանում է սովորականությունից, ուստի միշտ ցանկանում է փորձել նոր դիրքեր, խաղեր կամ անակնկալներ։ Ակտիվ զուգընկեր։ Նա գնահատում է այն, ով պատրաստ է համատեղել էներգիան ու նախաձեռնողական լինել սեռական կյանքում։ Ազատության պահպանություն։ Խոյ տղամարդը չի հանդուրժում չափազանց կպչուն կամ վերահսկող զուգընկեր։ Նրան անհրաժեշտ է որոշ անձնական տարածք և ազատություն։ Հավատարմության և սեռական էներգիայի համադրություն։ Խոյ տղամարդը կարող է լինել շատ կրքոտ և նվիրված, եթե հարաբերությունները բավարարում են իր ակտիվության, արկածախնդրության և ազատության կարիքները։ Նա լավ է աշխատում զուգընկերների հետ, ովքեր գնահատում են անմիջականությունը, հետաքրքրությունն ու էներգիայի ինտենսիվ փոխանակումը։ Կարճ ասած, խոյ տղամարդու սեռական կյանքը ուժեղ, անմիջական, փոփոխական և անընդհատ մարտահրավերներով է լցված, ինչպես բնութագրում է իր անձնական էներգիան։ Խոյ կին սեքսուալություն։ Խոյ կինը սեռական հարաբերություններում արտահայտում է իր եռանդը, էներգիան և անկախությունը։ Նրա մոտ սեքսը ոչ միայն ֆիզիկական հաճույք է, այլ նաև ինքնարտահայտման, ազատության և խթանման միջոց։ Նա սիրում է զգալ, որ նախաձեռնող և ակտիվ է իր սիրային կյանքում։ Հիմնական առանձնահատկությունները։ Էներգիայով լի ու կրքոտ։ Խոյ կինը հագված է անմիջականությամբ ու ինտենսիվությամբ ապրելու սեռական հարաբերությունները։ Անկախ ու նախաձեռնող։ Նա չի մնացել պասիվ, սիրում է ինքնակերտել իր սեքսուալ փորձառությունը ու որոշել խաղի կանոնները։ Զգայուն և կրեատիվ։ Անհանգիստ է սովորականությունից և միշտ ձգտում է նոր փորձեր, նոր զգացմունքներ ու անակնկալներ։ Նախասիրություններ և ցանկություններ։ Ֆիզիկական ակտիվություն։ Խոյ կինը գնահատում է շարժուն, ակտիվ և մասնակցող զուգընկերոջ հետ սեռական կյանքը։ Նորարարություն և արկածներ։ Նրա հետաքրքրությունը միշտ պետք է խթանվի նոր դիրքերով, խաղերով կամ անակնկալներով։ Էմոցիոնալ ինտենսիվություն։ Սեքսը նրա համար միայն ֆիզիկական չէ, այն նաև ուղեկցվում է զգացմունքային էներգիայով և մոտության ձգտմամբ։ Ազատություն և ինքնություն։ Նա չի հանդուրժում վերահսկող կամ չափազանց կպչուն զուգընկեր։ Կարևոր է իր տարածությունը պահելը և սեռական կյանքում անկախությունը։ Հավատարմության և ինտենսիվության համադրություն։ Խոյ կինը, եթե վստահ է զուգընկերոջ հավատարմության վրա և զգում է բավարար ազատություն, կարող է լինել կրքոտ, նվիրված ու ամենասիրված զուգընկերներից մեկը։ Նրա սեքսուալությունը, ինչպես բնավորությունը, համադրելի է էներգիայի, անկեղծության և ստեղծարարության հետ, ինչը հարաբերություններին մշտական թարմություն ու արկածային երանգ է հաղորդում։ Կարճ ասած, խոյ կնոջ սեքսուալ կյանքը ինտենսիվ, ակտիվ, անկախ և անընդհատ նորարարությամբ լի է, արտացոլելով նրա հզոր, կրակոտ և ազատատենչ բնավորությունը։